Հունիսի 7-ին կոտրված քվեով կձևավորվի Հայաստանի առաջիկա 5 տարվա խորհրդարանը։ Խորհրդարանում կընդգրկվեն այն կուսակցությունները եւ կուսակցությունների դաշինքները, որոնք կհաղթահարեն անցողիկ շեմը՝ կուսակցության համար 4%, մինչև 3 կուսակցությունից կազմված դաշինքի համար 8%, 4 եւ ավելի կուսակցություններով դաշինքի համար 10%։ Մանդատները բաշխվում են միայն անցողիկ շեմը հաղթահարած ուժերի ձայների հիման վրա։ 101 մանդատը բաշխվում է անցողիկ շեմը հաղթահարած ուժերի միջև իրենց ստացած ձայների համամասնությամբ։ Եվս 4 մանդատ օրենքով նախատեսված է ազգային փոքրամասնությունների համար։ Եթե կուսակցությունը ստացել է առնվազն 2% կամ դաշինքը 4%, պետությունը վերադարձնում է նրանց ընտրական գրավը։ Կուսակցությանը 7.5 միլիոն դրամ, դաշինքինը 15 միլիոն դրամ։ Ավելին, այն կուսակցությունները, որոնք ստացել են 2% եւ ավելի ձայն, ինչպես նաեւ այն դաշինքները, որոնք հաղթահարել են անցողիկ շեմը, ստանում են պետական ֆինանսավորում մինչև հաջորդ ազգային ժողովի ընտրությունները։ Քո քվեն որոշիչ է։ Քվեարկիր